Հունվարի 14-ին Մոսկվայի երաժշտության միջազգային տանձրահում թևածում էր հայ հոգևոր երգը։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի օրհնությամբ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի երգչախումբը ժամանել էր Մոսկվա, մասնակցելու հոգևոր երաժշտության Սուրբ Ծննդյան առաջին փառատոնին։ Երգչախումբը Ռուբեն Շարբաթյանի գլխավորությամբ ներկայացրեց հայ հոգևոր երգը միջնադարից մինչև մեր օրերը։ Հնչեցին Կոմիտասի, Եկմալյանի, Նարեկացու, Ալեքսանդր Հարությունյանի, Օհանդուրյանի ստեղծագործությունները, որոնցից յուրաքանչյուրը տիրոջ նուղված փառաբանություն է նրա գտասրտությանն արժանանալու աղոթք, խնդրանք։ Մենակատարներ Սարգիս Թորոսյանի, Կարինե Ավետիսյանի, Արնոլդ Քոչարյանի, Արմինե Օջախյանի կատարմամբ հնչեցին «Տեր ողորմյա, ով զարմանալի, սուրբ-սուրբ, հավուն-հավուն, գթատեր» երգերը։ Հայ երգի կարոտ հայորդիներով լի դահլիճը բուրըն ծափահարություններով էր ողջունում յուրաքանչյուր կատարում։ Մոսկվայի և համայն Ռուսիո պատրիարք Կիրիլ առաջինի օրհնությամբ առաջին անգամ կազմակերպված Սուրբ Ծննդյան փառատոնին մասնակցում էր 6 երգչախումբ աշխարհի տարբեր երկրներից, որոնցից 3-ը Լոնդոնի, Սերբիայի և Սուրբ Էջմիածնի երգչախումբերն առաջին անգամն էին Մոսկվայում։ Փառատոնի նախաձեռնությանն իր մասնակցությունն է ունեցել նաև նոր Նախիջևանի և Ռուսաստանի հայոց թեմը։ Ռուսահայոց առաջնորդ Տեր Եզրաս եպիսկոպոս Ներսիսյանի կարծիքով սա առիթ է մեկ անգամ ևս վերապրելու տիրոջ Սուրբ Ծննդի մեծ ավետիսը։ Մեր այս համերգներով, ելույթներով բերում ենք նորածին մանկան պատգամ աշխարհին, որ ապրեն հավատքի մեջ, որ ստեղծագործեն սիրով և զորացնեն հոգևոր եղբայրությունը մեր ժողովուրդների, մեր եկեղեցիների և մեր պետությունների միջև։ Փառատոնի գեղարվեստական ղեկավար Մոսկվայի երաժշտության միջազգային տան նախագահ Վլադիմիր Սպիվակովի կարծիքով ուղղափառ եկեղեցիների մասնակցության փառատոնը միասնականության, համերաշխության, բարության ու սիրո դրսևորում է։ Համերգի ավարտից հետո ռուսահայոց առաջնորդ Տեր Եզրաս եպիսկոպոս Ներսիսյանը հանդիպեց երգիչների հետ, շնորհավորեց նրանց։ Թող այս հավատարմությամբ ու նվիրումով, որ ծառայում եք ազգին, եկեղեցուն, Աստված օրհնի ձեզ, մենք էլ ուրախանանք և գոտեպնդվենք, որ մեր ազգը հզոր է այսպիսի զավակներով, ասաց սրբազան հայրը։ Հոգևոր երաժշտության Սուրբ Ծննդյան առաջին փառատոնը կավարտվի հունվարի 23-ին։